Արի երեկո երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում, այսօր սահմանադրության օրն է, որը կարմիրով է նշված մեր տոնացույցում, թեև տոնականություն այսօր առանձնապես չկար օդում եւ միայն օրվա ոչ աշխատանքային լինելն է հիշեցնում, որ այսօր տոնական օր է, սակայն մեկ շատ կարևոր վերապահում է պետք անել, եթե տարիներ, տասնամյակներ շարունակ մենք վերապահումով ենք մոտեցել այս տոնին, ինչպես նաեւ մեր պետական որոշ այլ տոների, ապա այս տարի առաջին անգամ կարծես թե փոփոխված քաղաքական իրավիճակում, փոփոխված մթնոլորտում ենք նշում պետական այս կարևոր տոնը, եւ այսօր էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, երբ Սյունիքում էր, արձանագրեց, ինչպես ինքն է սիրում հենց այդ բառը օգտագործել, որ Հայաստանի Հանրապետության երկրորդ հոդվածը, որով ամրագրվում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, իրականացվել է եւ Հանրապետության տոնը նոր խորհուրդ է ստացել։ Բայց քանի որ արդեն շատ ենք հոգնել քաղաքական դեմքերից եւ նրանց խոսքը խիստ կանխատեսելի է, այսօր որոշեցի օրվա խորհրդի շրջանակում հոգու զրույցի հրավիրել բանաստեղծ քաղաքագետ պրոֆեսոր մշակութային վաստակավոր գործիչ Հենրիկ Էդոյանը։ Հենրիկ Էդոյանը ծնվել է 1940 թվականին Երևանում, ավարտել է ԵՊՀ բանասիրական ֆակուլտետը, Մոսկվայի Գորկու ինստիտուտի ասպիրանտուրան։ Բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր է, եղել է ԵՊՀ արտասահմանյան գրականության ամբիոնի վարիչ։ Մշակույթի վաստակավոր գործիչ է, Հանրապետության նախագահի մրցանակակիր։ Բարի երեկո, պարոն Էդոյան։ Շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ ձեզ սահմանադրության բանիտով։ Նույնը ես շնորհակալ եմ ձեզ։ Դուք ինչպես եք զգում ձեզ հետ հեղափոխական Հայաստանում, ինչպես ընդունված է ասել, կամ նոր Հայաստանում։ Նոր Հայաստանում, հա։ Գիտեք, զգում եմ ինչպես ամբողջ ժողովուրդը, զգում եմ վերափոխված, իհարկե։ Մի բան կատարվեց մթնոլորտի մեջ, մի պարպում կատարվեց, ինչ-որ մի բան վառվեց, այրվեց։ Այդպես ասած, ոնց որ երկինքը բացվեց մեզ համար։ Ինձ թվում էր, որ մեր երկրի վրա վերջին տարիներին, հատկապես վերջին, ինչ-որ մի կապարե, ինչ-որ մի ծանր կաղապար էր դրված, լույսը չէր հասնում, շնչահեղձ էր լինում ժողովուրդը, այդպես շարունակել այլևս հնարավոր չէր, մարդապես հնարավոր չէր, եւ փառք Աստծո, ամեն ինչ կատարվեց այնպես, ինչպես որ պետք է կատարվեր, մի քիչ անսպասելի իհարկե, անսպասել է, ինչպես հայրեն ասած գրոմ եբեսնի, հումորով ասեմ, բայց երևի այդպես պետք է լիներ, ինչ-որ բան հասունացել էր, էլի պետք է պայթեր, այդ բանը պետք է պայթեր դուրս գար։ Եվ հիմա մենք բոլորս ապրում ենք մի իրադարձության մեջ, երբ մեր առջև ինչ-որ ապագա կա, սպասում կա, գիտենք ինչ է կատարվում, ինչ է լինում, իհարկե հիմա քաոսային վիճակը շատ է, ինչպես սովորաբար լինում է բոլոր հետհեղափոխական շրջաններում, այս քաոսային բանը, տեղերը որոշվելու, բան ինչ-որ հարցեր են լուծվում, բայց դա անցնելու բան էլի, անցնելու պրոցես, անցնելու վիճակ է, եւ ես շատ ուրախ եմ, ես պարզապես հենց սկում եմ այնպես, ինչպես կզգայի իմ բնական վիճակում։ Նիկոլ Փաշինյանին ես շատ լավ գիտեմ, ճանաչում եմ ուսանողական տարիներից, բան եւ այդ մարդու մեջ հանկարծ բացվեց մի ամբողջ ուժ բացվեց, ինչպես ասում են մեր ժողովրդի այս պոտենցիալ բանը միանգամից բացվեց մի մարդու մեջ, եւ դա այդպես էլ պետք է լիներ։ Ես գիտեմ, որ աշխարհում ուժեր կան, ճակատագրեր կան, երկրային ուժեր կան, որոնք կառավարում են մեր մոլորակը, մեր կյանքը, ես գիտեմ, որ ինչ-որ որոշումներ կարող են կատարվել, մեզ համար նույնիսկ անհասկանալի, եւ այդպիսի մի բան կատարվեց մեզ հետ իհարկե, եւ հիմա կարծում եմ, որ պետք է լայն ինչ-որ մենք սպասում ենք։ Պարոն Ջան, իրավիճակի փոփոխումը, հեղափոխությունը, այդ ամենը հասկանալի է, բայց հանրությունը ի վերջո մեծ հաշվով նույն հանրությունն է, որը անցած տարի այդ ընտրությունների արդյունքների հետ համակերպվեց, այդ ընտրական զարգացում չեղավ, մեկ էլ մեկ տարի անց մենք տեսանք նմանատիպ իրավիճակ, թավշյա անցնցում հեղափոխություն։ Ես ուզում եմ ավելի շատ այս արժեքային կողմի մասին խոսենք։ Խոսքը ոչ այնքան իշխանության նկատմամբ վերաբերմունքի մասին է, որովհետև աշխարհում որևէ երկիր, որևէ իշխանություն սիրված չէ, իրենք էլ շուտով արդեն կվայելեն չսիրված լինելու պատուգները, դա պարզ է, բայց պետության, պետականության հանդեպ գորովանք, որը մենք չենք ունեցել, եւ մեր իշխանությունները շարունակաբար մղել են դրան, որ մենք չհարգենք ինքներս մեր երկիրը։ Բան փոխվել է մեր մտածողության մեջ։ Գիտեք, մեր պատմության խարազանը միշտ այ է եղել։ Մեր ամբողջ պատմության ընթացքում, երբ նայում եմ, մեր պետությունը, մեր ժողովուրդը, մեր ազգը իր պատմության ընթացքում միշտ ինչ-որ մի տեղատվության մեջ է գտնվել, միշտ ինչ-որ մի բան տեղում չի եղել, ինչ-որ մի բան չի ստացվել։ Ինչ համար, որովհետև եւ հոգեբանորեն, եւ այսպես ինտելեկտով, եւ արտաքին հանգամանքներից ելնելով մի բան ոչ որ կառուցված չլիներ,
թերի կառուցված էր մեր մեջ։ Եվ հիմա ես այն կարծիքին եմ, որ գիտեք, ամեն ինչի հիմքը մարդն է, էլի որոշում, մարդը ինչպեսին է, մարդը ինչպեսին ենք մենք բոլորս, պետությունը, իշխանությունները, այդ բոլորը հասկանալի է, բայց այդ բոլորը հիմված են մի բանի վրա, մարդու վրա են հիմված, ինչպեսին ենք մենք, ինչպեսին է մեր գիտակցությունը, մեր գիտակցությունը կազմավորման վիճակի մեջ է, զարգացման վիճակի մեջ է։ Դու որոշ մի քանի ժամանակ առաջ իհարկե ասած այդպես մենք ինչ-որ կամ հարմարվում էինք, կամ բողոքում էինք, դժգոհում էինք, կամ անտեսում էինք, կամ մտածում ես մի բան, որ այսեր կանցնի, էլի այսեր կանցնի, պետական ճնշումը շատ ուժեղ էր, շատ հզոր էր, պետությունը ոնց որ աշխատում էր, ձգտում էր ոչնչացնել մարդկային անհատականությունը, մարդու ընտրության իրավունքը, ընտրելու իրավունքը, ինչպեսի կյանք եմ ես ուզում ընտրել ինձ համար, դա ի վերջո մարդու ամենաբարձր երազանքն է, չէ՞, դու ուզում ես քեզ ինքնահաստատել, ինքդ քո հատակագիծը ստեղծել, քո կերպարը ստեղծել, քո ներքին կերպարը ունես, որը ուզում ես մարմնավորել աշխարհում։ Այսինքն այն, ինչ սովորեցնում են համալսարանում, սովորեցրել եք նաև դուք կամ ձեր ամբիոնի այդ ուսումնական գրականությունը, որը պիտի ուսանողը կարդա և հաղորդակցվի արժեքներին, ես ինչու եմ տանում համալսարանին, որովհետև 88-ի շարժման հետ համեմատականներ տարվում են և այսօր են շարունակում են տարվել, 88-ի շարժումը սկսվեց Երևանի պետական համալսարանից, այդ հիմնական կենտրոններից մեկը դա էր, դուք այդ ժամանակ արդեն ամբիոնի վարիչ էիք։ Հիմա էլ համալսարանը կարևոր դերակատարում ունեցավ և այսպես համալսարանի պայմանական նվաճումը, երբ ուսանողները բարձրացան ռեկտորի աշխատասենյակ, դարձյալ կարևոր նշանակություն ունեցավ, որովհետև ուսանողությունը շարժիչ ուժ էր։ Նախ մի կողմից համեմատականներ կան այդ շարժումների մեջ, պարոն Դեր։ Գիտեք, տարբերություն այն է, որ իհարկե կան, երկու դեպքում շարժումներ են, հզոր շարժումներ են, 80-ական թվականին ազգային շարժումներ, իսկ ազգային ինքնագիտակցություն էր, բայց հիմա ավելի սոցիալական ինքնագիտակցություն է, ոչ ազգային, սոցիալական, իմ կարծիքով սոցիալական ինքնագիտակցությունը ավելի խորն է, ի վերջո մենք ապրում ենք մեր հարաբերությունների մեջ, մեր կյանքում հասարակության մեջ ենք ապրում, և գիտակցության ավելի բարձր մակարդակ է կապված սոցիալական գիտակցության հետ, մենք բոլորս սոցիալական մարդիկ ենք, մենք բոլորս ապրում ենք հասարակության մեջ, մեր նպատակն է հասարակություն կառուցել, հասարակություն պետք է լինի, հիմա այներ քաղաքացիական, հիմա քաղաքացիական, բնականաբար քաղաքացիներից հասարակությունից, չէ, հասարակությունից ինքս քաղաքացիական հասարակությունն էլի ենթադրում, իսկ ինչ մոնը հասարակություն, հասարակությունը մի կառուցվածք է, չէ, մի ստրուկտուրա, իր ներքին օրենքներն ունի, իր հարաբերություններն ունի, կամ վերևի հարկը, կամ ներքևի հարկը, մի կառուցվածք է, մի ամբողջ բան է կառուցված, հասկանում եք, մենք բոլորս հասարակության անդամներ ենք, հասարակությունը այնպիսին ինչպեսին որ մենք ենք, և մենք էլ դառնում ենք այնպիսին, ինչպիսին հասարակություններ, կլիշեները պարտադրում մեզ, դրանք երկու դիալեկտիկական այսպես փոխադարձ կապի մեջ են, մենք ստեղծում ենք հասարակությունը, հասարակությունը ստեղծում է մեզ, այս հասարակական հարաբերությունները, մարդկանց հետ ունեցած հարաբերությունները իմ կարծիքով ամենաեական են մարդու համար, ի վերջո ես ապրում եմ աշխարհում, դու ապրում ես աշխարհում, Դավիթն ենք, բոլորս մենք մեր կյանքն ունենք, սահմանափակ տարիները, որ այդ տարիները մենք պետք է ապրենք, լցնենք այդ տարիները, ինչ որ ձևով և հեռանանք աշխարից, բայց այդ տարիները ինչպես պետք է լցնենք, յուրաքանչյուրս ուզում է, որ իր անհատականությունը ունենա, իր դեմքը ունենա, իրեն ստեղծի, իր աշխարհը ստեղծի, իր մշակույթը ստեղծի։ Եթե անգամ, համաձայն եք, պարոն Օդոյան, որ եթե անգամ օրինակ հանրությունը առողջ նպատակներ է ունեցել, առողջացման միտումներ է դրսևորել, վերջին մեր մի քանի իշխանությունները, եթե այսպես հստակ փորձենք տարաբաժանել, ապա Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահները չեն եղել այն էլիտան, այն արժեքների կրողը, որը ցանկալի կլիներ հանրության մեծամասնության համար, և նաև այդ պատճառով է, որ բարոյալեկման, արժեզրկման, այսպեսի համընդհանուր մտնոլորտ է ձևավորվել։ Հասարակության անկման հիմնական պատճառներից մեկը այդ արժեքների կորուստն է, արժեքների։ Արժեքներ չկան, ինչի վրա ենք մենք ապրում, ինչով ենք ապրում, ինչի շնորհիվ ենք ապրում, հանուն ինչ ենք ապրում, ինչի համար ենք ապրում, ինչ համար ենք ապրում, հասարակությունը իր արժեքներն ունի, իր գաղափարներն ունի, իր կայուն, ստաբիլ, երբեմն ասում են կոտրենք բոլոր բաները, կարծրատիպերը, բարը ինձ այդքան դուր չի գալիս, որտեղ կարծրատիպեր կան, որոնք ստեղծված են հազարամեկների ընթացքում, կարծրատիպը, որ մարդու չպետք է սպանես, գողություն չպետք է անես, սերիկայություն մի արա, դրանք կարծրատիպեր են, կարծրատիպեր չեն, չէ, դրանք հավերժական բաներ են, հիմա
կարծաթիպերը կոտրելու մոլուցքը կարող է հասնել այնտեղ, որ կործան ոտքի տակի հողը կարող է կործնել։ Այսի մոլուցքի մեջ, մոլերանդության մեջ, ոչինչ չհասնել ամեն ինչ, հանուն, շահի, հանուն, մարդու, մարդկային կյանքի հիմքը իվերսի արդարություն, էլ մարդը ձգտում է ներքուստ արդարության։ Լավ մարդը նաև, որ ձգտում է արդարության։ Վատ մարդը այն է, որ ձգտում է շահի, շահախնդրության։ Հիմա, եթե հասարակությունը ստեղծում է շահախնդրական հիմքերի վրա, այդ կեղծ արժեքների վրա, ապա այդտեղ մարդկայինը վերանում է, մարդը դադարում է գոյություն ունենալուց և ներքուստ ընդվզում ես ապրում։ Եղբայր, ես չեմ ուզում այսպես ապրել, հնարավոր չի այսպես ապրել։ Գիտեք, շատ հետաքրքրական է, նախորդ իշխանությունների օրոք սոցիալական բողոքը երբ ձևավորվում էր, ես շատ եմ լսել այդ միտումը, մարդիկ դժգոհում էին ոչ թե նրանից, որ կան, ասենք, կեղեքող, հալածող օլիգարխներ, այլ որ իրենք չեն նրանց դերում, այսինքն մարդկանց այդ արդարության զգացումն էլ էր աղճատվել։ Իհարկե, յուրաքանչյուրը, մի տեսակ, գիտեք, ճիշտ ես ասում, Դավիթ, պիսի բան կարել է, ոնց որ նախանձում էր մյուսների հիմա։ Որտեղ ներքուստ նրա հոգեկան աշխարհը դեռ բարոյապես կազմավորված չէր, իմ կարծիքով, կազմավորված չէր։ Արժեքները արժեքավորված չէին, չգիտի որն է լավը, որն է վատ աշխարհում, որն է լավ։ Ես ասում եմ, արդարությունը պետք է լինի մարդու առաջին հիմնական հոգեվիճակը պետք է լինի։ Եվ պահանջմունքը։ Եվ պահանջմունքը, եթե ես արդարություն եմ պահանջում, ես ինքս պետք է արդար լինեմ ի վերջո, հասկանում եք։ Բայց եթե բխծվում են այս գաղափարները, շփոթություն առաջանում, որը գալիս է նաև ղեկավարությունից, պետությունից, պետությունը այնպիսի արժեքներ է մտցնում մարդկանց գիտակցության մեջ, որ ճիշտը սա է։ Ճիշտը թալանն է, ճիշտը գողությունն է։ Ճիշտը թալանն է, գողությունն է, ապրի, բան, այսպես է, բան, կյանքը պայքար է, բան, այդպիսի ինչ-որ հիմար գաղափարներ են, կարից է դա 15-րդ այս։ Պաշտոնը հավերժական չէ, ինչ հասցնում ես կուտակիր։ Հա, ձերքը դին չնկա, վերցու ինչ-որ սխալ է դրված, վերցրու սա քոնն է, բան, ասենք ոչինչ չկա աշխարհում, դու ես, քո շահերը եւ բան։ Այս դեպքում ինչ սահմանադրություն, ինչ պետություն, ինչ իշխանություն, յուրաքանչյուրը մեկ քաոսային վիճակի մեջ բրոնյան շարժում այդպես։ Եվ մենք ակնհայտեց եղանք, չէ՞, մեր կյանքում ամեն ինչ վերացավ։ Մարդկային հարաբերությունները, մարդկային գաղափարները, զգացմունքները, սիրո պատկերացումը, ես ինչքան ինձ լավ զգացի, երբ առաջին անգամ Նիկոլաս ասաց, որ մենք սիրո հեղափոխություն ենք անում, սիրո, դա բացառիկ բան էր, այսինքն հասարակությունը սիրո պահանջ ունի։ Մենք ամեն օր տարբեր բացահայտումների մասին ենք իմանում, մի մասը շոկային են, մի մասի մասին ժողովրդի մեծամասնությունը գիտեր և նորություն չէ։ Ամեն դեպքում ինձ գոնե զարմացնում է այն, որ այսքան բանից հետո, երբ հնարավոր բոլոր ոլորտներում համակարգային լայնածավալ թալանն է եղել, կոռուպցիա եղել, մենք դեռ մի բան էլ ինչ-որ հաջողություններ ենք արձանագրել տարբեր ոլորտներում, այսինքն բոլոր կանխատեսումներով մեր պետականությունը պիտի լրջագույն վտանգի առջև կանգնած լիներ արդեն։ Ինչպես ասում են ջունգլիների օրենքով, ասում այս բանը չպետք է լիներ, բայց հանկարծ մեզ որ կա այս բանը, ծառի վրա էս կենդանին ապրում, էլի։ Իրոք ես այն կարծիքի եմ, հիմա երբ մտածում եմ, ինչպես ենք մենք ապրել, ինչպես ենք մի հետադարձ հայացքով նայում ես անցյալիդ, իրոք այստեղ փաստորեն ոչինչ չպետք է լիներ, բայց գիտեք մարդը համառ բան է, էլի, մարդը ի վերջո ամենահակառակ ամեն ինչին, մարդը ձգտում է ստեղծել ինքը իր աշխարհը, ինքը իր կյանքն է ուզում ստեղծել։ Եվ ինչ-որ բաները իհարկե հասել ենք, այնպես չէ, որ միայն և միայն անապատ է, ինչ-որ բանի հասել ենք, և մշակույթի մեջ, և տնտեսության մեջ, և սոցիալական, բայց դա ամենայն նվազագույնն է, որ կարող է լինել, էլ դա էլ հակառակ ամեն ինչին, հակառակ ճնշումներին, հակառակ ստորացումներին, մեր այդ բոլոր նախագաներից ես դժգոհ եմ, բոլոր դժգոհ, մեղմ ասած դժգոհ եմ, իշխանական խավերը… Հավասարապես բոլոր երեք նախագահներին հավասարապես, պանը դյան։ Ես չեմ ասի լրիվ հավասարապես… Այսպես ասեմ, հայոց նորագույն պատմության մեջ մեր անկախացումից ի վեր, ամեն անընդունելի անձը կամ արարքը կամ պատմական շրջանը որն է եղել, որ այսպես շատ հստակ զգացել եք նեգատիվը դրա մեջ հակաժողովրդական… Ես հատկապես երկրորդ նախագահից եմ դժգոհ, շատ, չափազանց դժգոհ եմ, երկրորդ այդ մարտի 1-ի դեպքերը, պատմությունները, այդ օլիգարխների առաջանալը, չափազանց զորանալը եւ ամեն ինչ փողի վրա, դրամի վրա, օգուտի շահի վրա տնելը, որ բոլոր արժեքները դրանք սուտ արժեքներ են, ես մի անգամ չեմ ուրանում, մենք հանդիպում ունեցանք իր հետ,
վերողների միջնա նախագահության հետ 15 հոգով նստած էինք եւ ասում են հա մեզ մոտ էլ Ղարաբաղում էլ կային բանաստեղծներ որ են գրում են ծիծը ծարին ծալվում եւ 3 ռուբլի փող էին ստանում էլի այս առհամարանքով պատկերացումը դա է գրականությունը պատկերացումը դա է պատկերացումը դա եւ այսպես առհամարանքով խոսել ծիծը ծարին ծալվում է բայց մեր սերունդներ են ապրել չէ ծիծը ծարին ծալվում է բան դա սիրակվել է երեխաներ են դա սիրակվել բան բայց Գուգին Գաբրիելի մասին էր կարծեմ խոսքը նրա հայտնի չէ հին Ղազարուցաղայանի Ղազարուցաղայանի հա ծիծը ծարին ծալվում է բազեն գլխին պատածվում է վայ երեխաների համար դա նաև երևում է պետական քաղաքականության մեջ մշակութային ոլորտում հենց դա էլի որ ամեն ինչ ամբողջ հոգևոր գաղափարական, մտավոր, մարդկային բաները մի կողմ դնել եւ միայն մեր շահի, մեր բանի։ Ասում եմ, դուք գրողներդ մի ծրագիր ներկայացեք, բիզնես ծրագիր ներկայացեք, ես ձեզ օգնեմ։ Գրողների բիզնես ծրագիրը ո՞րն է, չեմ հասկանում։ Աբսուրդ է, չէ՞։ Կատարել աբսուրդ է։ Եվ գրողի ծրագիրը լավ գիր գրելն է, չէ՞։ Ինչ ծրագիր։ Տեսնում եք Հրանտ Վարդանյանին ես օգնեցի եւ ինչին հասավ։ Որ դուրս ելանք ես ապշած եի ասում, միթե արա, մեր կյանքը, մեր երկիրը ղեկավարում է մի մարդու կողմից, որը այսպիսի մտքեր ունի, այսպիսի բաներ ունի։ Ամեն դեպքում էլի, ամեն դեպքում մի երևի նեղ ճանապարհեր արահետեր, որով մենք անցանք էլի եւ բայց ես համոզված եմ, որ այդ նախագահության որոշ անդամներ հետո առիթը բաց չէին թողնում գովերքելու նախագահ Քոչարյանին եւ ընդհանրապես դա ամենա սարսափելի միտումներից է մեր մտավորականության մասին։ Քծնողների մի ամբողջ բազմություն, բայց միշտ էլ կա բոլոր հասարակություններում, բոլոր երկներում մեզ մոտ մի քիչ երևի ավելի, մի քիչ ավելի, չեմ ուզում օրինակներ բերել, բան օրինակները չափազանց շատ են։ Քսանկի բանի դուր գալու, սողալու, առաջ գնալու, այլ ինչ ուշադրություն գրավելու, այդպեսի բաներ եղել են, հա, դա հիմա դա երևի անխուսափելի բան է, էլի։ Մանավանդ մի երկրում մի ժողովրդի համար, որ դարեր շարունակ քեցել է ուրիշի դրամատրության տակ, բան։ Բայրոնը հայրը մասին ասում եմ, Բայրոնը հանճարեղ այդ անգլիացի բանաստեղծը իմիջալես ոչ մեկ հայրին այդպեսի բարձր գնահատական չի տվել, ինչպես Բայրոնը։ Եվ հայրենին Եվ հայերի եւ հայերենի բնակապաս սովորեց հայերեն բան հիմա դրա ժամանակը չէ ասում եմ հայերի բոլոր բացական բաները ձեռքբերովի են արտաքին կողմերից են նրանց տրվել իսկ բնական իր լավ կողմերը իր բնական ասում եմ իր ներքին ոգու արդյունքն են Բայրոնն է ասում հիմա իմ կարծիքով մենք այս մեր ներքին մեր բնական ներքին օրենքը պետք է ուժեղացնենք սարքացնենք մեր իսկական հայկական քրիստոնյական մաքուր մեր արժեքները պետք է անենք եւ ինչ որ դրսից մեզ պարտադրված եղել բոլոր այդ գաղափարական այդ բացասական կողմերը որ մենք պետք է աշխատենք դրանից հրաժարվել մեր հիմնական նպատակը իմ կարծիքով հիմա պետք է լինի ազգի հոգեբանական վերակառուցումը հոգեբանորեն պետք է բայց դա միայն կառավարության գործը չէ պարոն Ադյան դա նախ եւ առաջնական ճյուղից գործն է ամեն մեկը պետք է միայն կառավարությունը չէ կառավարությունը չի Դավիթ ասեմ ուրեմն այդպեսի բաներ կան որպես շատ այսպես օդի մեջ չլինեմ հասարակությունը մարդկային հասարակությունը 30-երի վրա է կառուցվում պետություն հասարակություն եւ այլն 30 տնտեսություն մշակույթ կուլտուրա եւ իրավական համակարգ 3 բաներ են որոնք 30-երի վրա են կառուցվում Անդուրը մայս երեքը պետք է իրարից անջատ լինեն, անկախ լինեն։ Մեկ միսյուրը չպետք է բնանան։ Բայց ներկուս նրանք կապված են իրար հետ։ Գիտեք, ի՞նչ մանը օրինակ տնտեսության նպատակը։ Ինչ է մարդուն տրված տնտեսություն։ Ինչ անում տնտեսության հետ։ Կենթանիները տնտեսություն չունեն, էկոնոմիկա չունեն, բայց ապրում են։ Ապրում են, բայց մարդիկ կենթանի չեն, իհարկե, մարդիկ են, եւ մարդիկ տնտեսություն են ստեղծում։ Տնտեսության նպատակը ո՞րն է։ Մեր ֆիզիկական գոյության պահպանելը չէ միայն, մեր մարմնական ֆիզիկական տնտեսյան նպատակը մշակութային մարդու ստեղծումն է, կուլտուրան է, կուլտուրաբար է օգտագործել այս լատներեն բառը, մշակույթն է, կուլտուրան է, այսինքն տնտեսությունը պետք է մոտենա կուլտուրային, իսկ կուլտուրան ինքը իր հերթին տնտեսյան հիմքն է դառնում, որտեղ միայն մշակութային մարդը կարող է լավ տնտեսություն ստեղծել։ Ընդհանրապես տնտեսյան հարցերը տնտեսությամբ չեն լուծվում։ Տնտեսյան հարցերը լուծում են տնտեսյունից դուրս, ասենք մշակույթի մեջ։ Եվ ընդհանրապես որևէ բանի հարցերը ինքն իր մեջ չի լուծում, մյուսի կողմից է լուծվում։ Այս երեքը՝ տնտեսական համակարգը, մշակութային համակարգը եւ պետական իրավական։ Իրավական բանը պետք է ստեղծի հավասար
դաշտ ստեղծի նրանց համար։ Աշխարհի հնարավորություն ստեղծի, որպեսզի նրանք հարաբերություն ունենան ազատ այսպես կա։ Որտեղ միայն մշակութային զարգացած մարդն է, որ կարող է լավ տնտեսություն ստեղծել։ Խոշոր մուլտիմիլիարդ հատերերին, որ տեսնում ենք աշխարհի, աշխարհի ամենահարուստ մարդիկ, թե ինչ պարզ կենցաղավարություն ունեն և ինչպիսի խոհափիլիսոփայական մտքեր են հայտնում, հետո իջում ենք մեր օլիգարխների, մեր փողատերերի, ինչ կյանք են վարում։ Մեր օլիգարխներին հուսադրություն է իշնում, համաշխարհային թաքից է իշնում վրաց։ Ասում ես, ինչով ենք շրջապատված, եղբայր, ոչ մեզ մարդու է, տարական գիտելիքը, տարական բան չունի, չի հասկանում, ինչ է, ինչի, աշխարհը ինչպեսի ձև ունի, կլոր է, քառակուսի է, բան և այլն, և բայց ինքը իշխում է քո վրա, ինչ-որ գումարներ ունի, բաներ ունի, նա այնքան համեստություն չունի, որ քեզ թողնի ազատ։ Իսկ իմ ասածը ո՞ն է, որ տնտեսությունը և մշակույթը անկախ բաներ են, մեկը միսին չպետք է ճնշի։ Այսինքն, քանի դեռ յուրաքանչյուրս մեր մեջ այդ փոփոխությունը մտքի չի արել, հասարակական հարաբերությունները չեն փոխվի, ինչքան էլ իշխանություն փոխվի։ Քանի դեռ մենք չենք փոխվի ներքուստ, մեր հոգեբանությունը, մեր մտքերը, եթե մենք չենք հանգում մեր ներքին արժեքներին, մեր հոգևոր արժեքներին, այս սահմանադրության մասին է, չէ՞ խոսքը։ Հրաշալի սահմանադրությունը, իհարկե, ինչպես բոլոր սահմանադրությունները ի վերջո։ Անգամ խորհրդային միության սահմանադրությունը, շատ ժողովրդավարական սահմանադրությունը, իհարկե, հերան։ Բայց այստեղ ուզում եմ ասեմ Ավետարանից մի հատված Քրիստոսի խոսքերից, ասում եմ, ես չեմ գալիս օրենքները խանգարելու, իսկ ասեմ օրենքները կատարելու։ Ես օրենքը չեմ փոխելու, ես օրենքը կատարելու եմ, որովհետև օրենքները չեն կատարվում, սահմանադրությունը չի կատարվում, սահմանադրությունը գրվում է թղթի վրա, այ տեսեք ինչ հրաշալի մենք պետություն ունենք, պետությունը, բայց ես թուղթը չի, պետությունը ռեալ իրականություն է, որի մեջ մենք գտնվում ենք, մարդկային հարաբերություններն են, սահմանադրությունը գրված է, բայց իրականության մեջ բոլորովին ուրիշ սահմանադրություններ են կատարվում, ամեն մեկ իր սահմանադրությունը ստեղծում, ոչ կլինի այդպես, պետք է սահմանադրությունը կատարել, եթե գրված է, որ Հայաստանի սոցիալական պետությունը, պետք է սոցիալական պետություն լինի, եթե իրավական է գրված, եթե գրած է իրավական, պետք է իրավական պետություն լինի, թե չես կարող ասել, գրված է, տեսեք մենք իրավական պետություն, շատ բան կարելի է գրել, անիրավական պետություն ես, մարդը իրավազուրկ է, մարդը չի կարող անձնական որևէ բանի հարց լուծել, չի կարող, առաջ չունի, չգիտի ինչի համար է, իրավունքներ չկան, քաոսային է, քաոսը կեղծ ազատության պատրանք է ստեղծում։ Այդ պետության հանդեպ այդ մոտեցումը և սեփական ազատության այդ սահմանափակ գիտակցումը խորհրդային շրջանից մնացած ֆենոմեն է, պարոն Օդյան, թե ավելի վաղ շրջանից մենք ունենք դա։ Նկատի ունես հայկական։ Այո, այո, խոսքը Հայաստանի բնակչության։ Գիտեք, Հայաստանը մենք միշտ գրում ենք կամ արաբական պետության, արաբների մեջ, կամ պարսիկների, կամ թուրքերի, բան, մենք մեր ինքնուրույն պետական համակարգը, տնտեսական պետական համակարգը չենք ունեցել։ Մենք 10-րդ դարում հնարավորություն եղավ այդ բանը ստեղծել Բագրատունիների ժամանակ, եւ մեկ էլ 100 տարի առաջ ընդհանրապես։ Եվ 100 տարի առաջ 18 թվին հնարավոր եղավ, բայց ամբիսի զարուրելի միջավայրեր, ամբիսի մի պատմական բաներ եւ դրամատիկ ընթացքով։ Եվ մենք էլ ճանաչանք ամբիսի առաջնորդներ, լուսավոր, իսկական։ Ունենք լավ առաջնորդներ, ունեցել ենք բոլորը, չեմ ուզում ավնարացնել, բայց այնուամենայնիվ որ կարողանար որ անհնարին է կատարել, չեղավ և ժողովուրդներ չունեցավ էլ այդ բանը։ Շատ հետաքրքիր և հաճելի է կարդալ ոչ միայն ձեր բանաստեղծությունները, այլև հարցազրույցները, որոնք շատ նման են էսսեների, խոհափիլիսոփայական պատումների, մի միտք առանձնացրի, գնալով ավելի դժվար է քայլել փողոցում, ուր չկան ծանոթ բարեկամներ, սա մի շարք է, բայց դա էլ իր հերթին, հիմա դրանից էլ կխոսենք, շատ հետաքրքրական մի միտք էիք հայտնել տարիներ առաջ մի հարցազրույցում, ուզում եմ դա հիշենք, պարոն Օդյան։ Գաղտնիք չէ, որ աշխարհում անհատներ այլևս չկան, սա մշակութային համահարթեցման արդյունք է։ Աշխարհին անհատականություններ այլևս պետք չեն, և սա է նաև պատճառն այն հետընթացի, որ մենք տեսնում ենք թե առօրյա կյանքում, թե արվեստում և առհասարակ մշակութային կյանքում։ Հիմա պաշտամունքի առարկան այլևս արվեստ չէ, այլ նյութական, բարեկեցիկ կյանքի տեսլականը։ Հենրիկ Էդոյան։ Անհատների դերակատարման մասին տեսեք, և այս հեղափոխությունը և Հայաստանի երրորդ հանրապետության հիմնումը անձերի շուրջ է տեղի ունեցել, մենք այսօր էլ մեր նորագույն պատմության մեջ միֆականացված անձեր ունենք, Փաշինյանն ինքը միֆականացված է այսօր։ Հիմա միֆական է դառնում արդեն, դառնում է ավելի միֆական։ Թե հակառակը մշուշը ծրվում է նրա շուրջ, ինչ է տեղի ունենում։ Գիտեք, մի շրջան ես, նախ պետք է մի քիչ միֆական դառնա, հետո մշուշը կծրվի։ Ընդհանրապես մենք հայերս
մեր պատմության նկատմամբ միշտ միֆական մոտեցում ունենք։ Մեր պատմությունը ավելի շատ միֆական պատմություն է, պատմական զգացողություն այդքան սուր չի մեր մեջ ի վերջո։ Եվ հիմա ես մի պարադոքսալ բան ասեմ, մենք վիթխարի անցյալ ունեցող ժողովուրդ ենք, բայց երբեմն ասում եմ, որ մենք անցյալ չունենք, որտեղ մեր անցյալի հարցերը լուծված չեն եղել։ Անցյալը մեզ հետ գալիս է, անցյալը 5-րդ դարի հիմա էլ հիմա մեր այն ինչ որ Մովսես Խորինացին գրում էր 5-րդ դարում, բայց հիմա մենք դրա առաջ ենք կանգնած։ Այսինքն մենք ոնց որ անցյալ չունենք։ Այո, ոչ պա մեզ օրինակ։ Մեր անցյալ, մեր անցյալը ոնց որ մեր ներկան լինի, էլ մենք մենք մտածակ անանցյալ ժողովուրդ ենք էլի դարձել։ Այդ իմաստով մեզ հարցերը չեն լուծվել։ Երբեք հայերը սեփական իրենց պետական բանը չեն ստեղծել։ Այսինքն պետություններ ունեցել ենք, բայց որ լինի ազգային պետական, ինչպես որ գերմանացիներ ունեն իրենց պետական պետությունը, ֆրանսացիները ֆրանսական, իրանցիները ռուսները պետականության զգացողություն չեն ունեցել։ Հավանաբար գիտե գալիս է խորքերից դա գալիս, կար հռոմեական կայսրություն, հռոմեական պետականություն։ Եվ այն ժողովուրդները, որոնք հռոմեական պետականության սահմաններում են եղել, նրանք ունեն պետականության շատ սուր զգացողություն։ Այն ժողովուրդները, որոնք այդ սահմաններից դուրս են եղել, մինչև հիմա դեռ տատանվում են անորոշ վիճակի մեջ, այն հռոմեական պետականության, այդ լատինական պետականության բանը մենք չունենք, մենք ավելի պարսկական, բան ավելի արևելյան։ Եվ հիմա մենք պետք է վերցնենք այդ պետականությունը, մենք պետք է իմանանք, որ պետության քաղաքացիներ ենք, որ պետությունը նախ եւ առաջ, որ ես պետության քաղաքացի եմ, որ հայկական պետություն, այն որ մենք հազարամյակներ երազել ենք պետությունը, բայց պետությունը ինքնին իր մասին պետք է մտածի։ Դա այսպես միակողմանի երթևեկության փողոց չէ։ Ես պետության եմ ծառայում, բայց պետությունը եւ ինձ պետք է ծառայի։ Հասկանում եք, ինձ ծառայի ոչ թե ինձ ծառայի իբրև ծառա, այլ նա պետք է նպաստի, որ ես կարողանամ ինձ իրագործել։ Առնվազն չխանգարի ձեր իրացմանը, ձեր ռեալիզացմանը։ Ոչ բան այո, հա, չխանգարի, հա, մեղմ ասած չխանգարի, բայց նաև պետք է նպաստի, որ յուրաքանչյուր քաղաքացի կարողանա իր ներքին պոտենցիալը դարձնել, բան իրականություն դարձնել։ Եթե գրող ես, կարողանաս քեզ իրագործել կոմպոզիտոր, երաժիշտես կամ լավ պատշարող ես, լավ բան ես, լավ արիստավոր ես, լավ գիտնական ես։ Այսինքն գրող լինելուց, գրող դառնալուց առաջ մարդ չմտածի, թե օրինակ իր գիրքը, այստեղ չենք խոսում տաղանդի մասին, բայց չմտածի իրեն չտանջի այն հարցով, ինչպես Քոչարյանն էր ասել, թե իր գիրքը ինչ տպականակով կսպառվի, թե ինքը իր համար ինչ բիզնես պլան պիտի մտածի։ Գիտեք, տպականակի հարցը միշտ այս շրջաներում խոսում են այդ մասին, հիմա գրքերը տպվում են 500 տպականակով, այդ ամենալը։ Եվ ասում այո, առաջ 5000 էր, 10000, իմ առաջին գիրքը տպել 5000 տպականակով, բայց հիմա տպում են 500 տպականակով։ Ես այս 500 ավելի ճիշտ եմ համարում, հասկանու՞մ եք, որովհետև 500 հոգի եթե իմ գիրքը կարդա, լավ է ես։ Դա այն ժամանակակից իրողություն է, որից փախչել անհնար է։ Սովետական ժամանակները ուրիշ էին, այն ժամանակ այդ տպականակները կեղծ տպականակներ էին, մարդ ուրիշ գործներ անել, ու հետո դա շինչան նստած անի ավերակներն էր նայում կամ ինչ-որ բոլոր գյուղերի գրադարանները պիտի բաժանվեր դպրոցներին։ Կարդում են, իհարկե կարդում են, բայց սահմանափակ են կարդում, շատ սահմանափակ։ Ձեր գրականությունը նաև շատ ակտիվ տեղադրվում է համացանցում, այնպես որ երիտասարդներս ոչ միայն տպագիր գիրքը կարդալով ենք տեղեկանում Էդոյան բանաստեղծի մասին, ոչ միայն դա են կարդում, այլ նաև պարբերաբար համացանցում, գրանիշում եւ այլ տեղերում կարդում ենք ձեր գործերը։ Մեր ժամանակը սպառվել է, պարոն Էդոյան, շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ հետաքրքիր խոհափելիսոփայական զրույցի համար։ Հիշեցնեմ, երկրի հարցում հյուրընկալել էի բանաստեղծ, գրականագետ, պրոֆեսոր, մշակույթի վաստակավոր գործիչ Հենրիկ Էդոյանին։ Հաջողություն։